հեղափոխություն անելու կոչ է անում ինքը, ինչպես Միքայել Սրբազանը նշեց վերջերս, փաստորեն պետք է քրեական գործ հարուցվի իր նկատմամբ, որովհետև հեղափոխության կոչ է արել։ Ինչպես Սրբազանի վրա Սրբազանի դեպքում։ Դեպքում էր։ Ովքեր փորձել են, ներառյալ մենք, փողոցային պայքարի խաղաղ անհնազանդության միջոցով հեռացնել, ի՞նչ է տեղի ունեցել։ Հունիսի 12-ին ի՞նչ տեղի ունեցավ։ Վախեցած, գորգռում, աղաղակում էր խորհրդարանում, ստերով լեցուն։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Ռմբահարեցին ժողովրդին, բայց ժողովրդին ռմբահարողը կարող է ասել՝ վեր կացեք, հեղափոխություն անեք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։